Եվ ասում է, որ անկախության հռչակագիրը սահմանադրության հետ նույնական չէ, նույն փաստաթուղթը չեն, և ըստ էության ասում է այն, ինչ վարչապետն է ասում։ Արդյոք սրանով փարատվում են, փորձ է արվում փարատել Բաքվի կասկածները։ Չէ, հակառակն է տեղի ունենում։ Երբ որ մենք որևիցե փաստաթուղթ քննարկում ենք կամ բարձրաձայն դրա մասին կարծիք ենք հայտնում, դա մենք նախապես նայում ենք, արդյոք դա մեր սահմանադրության հետ որևիցե խնդիր կարող է առաջացնել, թե ոչ։ Եվ հետագայում մարդը սահմանադրական դատարանը իր որոշումն է կայացնում, և ներողություն եմ խնդրում, բայց որևիցե ձևով կասկածի տակ դնել անաչառությունը տեղին չի, որովհետև բազմաթիվ դեպքերի օրինակներ կարող են բերել, որ իշխանության կարծիքը և քաղաքական մթնոլորտը և սահմանադրական դատարանի որոշումը հակառակ պատկերն են ունեցել, բայց այս պարագայում հաշվի առնելով, որ խոսքը իրավական գործընթացի մասին է, բնական է մենք քննարկելիս և այն մարդիկ, ովքեր որ անմիջականորեն զբաղվում են այդ քննարկումներով, նախապես նայում ենք, որ հանկարծակի այնպես բան չլինի, որ մեր սահմանադրությունը հակասի և չէ նման բան չկա։ Այսինքն հիմա Ադրբեջանը չի կարող պատճառներ բռնել և ասել, որ Հայաստանի սահմանադրության մեջ կամ Հայաստանի պահանջները Ադրբեջանի հետ է։ Դե դրա պատասխանը բազմիցս տվել ենք նախ և առաջ, դե ասում բանի մեջ, նույն հարճակագրի մեջ կա, որ ազգային ժողովը զորքերը և ոստիկանական զորքերը ենթարկվում են ազգային ժողովին, և բազմաթիվ դրույթներ կան, ինչպես նաև հենց այդ նույն համաձայնագրի, նույն պայմանագրի մեջ, որը որ առաջարկվում է կնքել, նշված է, որ այս օրենքը վեր է լինելու, որովհետև այն անցնելու է սահմանադրական դատարանի միջով, և սահմանադրական դատարանը եզրակացություն է տալու, արդյոք այն համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանությանը կամ հակասում է, թե ոչ, եթե սահմանադրական դատարանը տվեց, էլ ինչի մասին է խոսքը, էլ նորից եմ կրկնում, նաև այդ ուրիշ բաների մասին ենք խոսում, այդ բանի մեջ, համաձայնագրի մեջ նաև, որ ես խաղության պայմանագիրը այստեղ նկատի ունեմ, նշված է, որ դա ավելի վեր է լինելու, քան մնացած բոլոր իրավական հաստատությունները, այսինքն իրավական առումով դա շատ անհիմն մեղադրանք է, և կրկնեմ նաև վարչապետի ասացը, որ հակառակը Ադրբեջանի սահմանադրության մեջ կա նման դրույթ, որը տարածքային պահանջներ է ներկայացնում ոչ միայն Հայաստանի, այլ նաև տարածաշրջանի այլ երկրների նկատմամբ, բայց մենք այն բանի բերումով, որը որ ես նշեցի, որ պայմանագրի մեջ մենք նշում ենք, որ այդ օրենքները վեր են ներ պետական օրենքներից, մենք նման հարց չենք բարձրացնում, ինչպես նաև դա մեր քաղաքական կամքն է խաղաղության պայմանագիր կնքել հայտարարության մեջ, ասել է, որ եթե նման բան կլինի և սահմանադրական դատարանը կորոշի, որ դա հակասում է, մենք նոր դրա մասին կմտածենք, բայց ես կրկնում եմ, որ մենք երբ խոսում ենք և քննարկում ենք, մենք հո, չգիտեմ, ասենք, դուք ոնց եք պատկերացնում, առանց իմանալու ենք որևիցե բան կամ առանց բազմաթիվ անգամ իրավաբանների և սահմանադրագետների հետ քննարկելու մենք կարող է նման հայտարարություն անենք, հա՞։ Չէ, հավատացեք, որ ոչ, ես վստահ եմ, և հիմա էլ եմ վստահեցնում ձեզ, որ նման բան չկա ու չի կարող լինել, դա պատճառ չի, դա առիթ, հա, և չեմ բացառում, որ ենթադրենք ինչ-որ օրեր անց, երբ որ կփարատվի, հա, այդ խոսակցությունը, որ ըստ իս միջազգային կառույցներում արդեն մարդիկ հասկացել են, և կարծում եմ Ադրբեջանը պետք է, որ այդ մեսիջները ստացած լինի, որ այդ սահմանադրության վերաբերյալ պնդումը շատ անհիմն է, ես չեմ բացառում, որ վաղը մյուսին մի հատ նոր պատճառ կգտնեն կամ նոր ինչ-որ բան կգտնեն, բայց
Այդուհանդերձ սա աշխատանք է, որը որ մենք առաջ ենք տանելու եւ մենք հետաքրքրված ենք խաղաղության պայմանագրի կնքմամբ եւ մենք աշխատելու ենք, որ այն իրականություն դառնա։ Պարոն Սիմոնյան, ի՞նչ է կարծում, թե դե ես որոշումից հետո Բաքվի այդ կազմումը տարածքային պահանջները ենթադրում Հայաստանից կփառատվեն, այսինքն Հայաստան ակնկալում է նման։ Ես չգիտեմ, շատ շատ բարդ հարց եք տալիս, ես չեմ կարող իրենց տեղը պատասխանել, բայց պետք է ասեմ, որ քաղաքական կամքի պարագայում ոչ մի խնդիր չկա հենց այսօր համաձայնեցված այն կետերը, որոնք որ կան, կնքել, որովհետև հիշում եք այս խոսակցությունը ինչպես սկսվեց։ Դեռ եթե չեմ սխալվում, իմ հանդիպման ժամանակ իմ գործընկերոջ հետ նա ասեց, որ 5 սկզբունքների հիման վրա նրանք առաջարկում են խաղաղության պայմանագիր կնքել։ Եթե չեմ սխալվում, Ղազախստանում էր, եթե չեմ սխալվում, կարող է տեղը սխալվեմ, եւ ես ասացի, որ Հայաստանը պատրաստ է այդ 5 սկզբունքներին։ Հիմա մենք ունենք համաձայնեցված 16, հա, ճիշտ եմ հիշում, 13 եւ 3, հա, արդեն ունենք դրան 2 անգամ գրեթե 2.5 անգամ ավելի շատ սկզբունքներ համաձայնեցված։ Բա ի՞նչ եղավ այդ հայտարարությունը, որ իմ գործընկերը օրինակ Տիկին Գաֆարովան իրենց իշխանության անունից հնչեցնում էր, որ ասում էր, իրենք 5 միջազգային սկզբունքն են առաջարկում։ Հիմա կա 13 առնվազն համաձայնեցված, եւ մենք նորից առաջարկում ենք եւ կոչ ենք անում միջազգային հանրությանը խոսել սրա մասին Ադրբեջանի գործընկերների հետ։ Շատ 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 տարբեր պատճառներ կարող է լինել, անշնորհակալ գործ եմ համարում մեկնաբանել, որտեղ չեմ կարող ասել հիմնական պատճառը, եթե իրոք Ադրբեջանը տարածքային նկարտումներ չունի, եթե իրոք Ադրբեջանի ղեկավարը ուզում է խաղաղություն տարածաշրջանում, դա գնդակը գտնվում է ադրբեջանական դաշտում արդեն շատ վաղուց, եւ մենք սպասում ենք Ադրբեջանի եւ պաշտոնական Բաքվի արձագանքին, թե խաղաղության պայմանագիրը որ հարթակում կկնքենք, ոնց կկնքենք, որտեղ են իրենք առաջարկում, որպեսզի քննարկեն։ Դուք գիտեք, որ շատ արդեն նույնիսկ արդեն միջազգային գործընկերներ հարթակներ են առաջարկում, տարբեր գործընկերներ հարթակներ են առաջարկում, այսինքն սա եւս մեսիջը, որ միջազգային հանրությունը սպասում է, եւ նույն COP29-ի պարագայում, հա, ուզում եմ պատկերացնել, որ արդյոք պետք է, որ COP29-ի ընթացքում միջազգային գործընկերները, որոնք որ այցելեն Բաքու, խոսեն այս պայմանագրից, խոսեն ռազմագերիներից, որոնք գտնվում են Ադրբեջանում, խոսեն Ադրբեջանի նախագահի տարածքային պահանջներից Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ուզում հասկանալ, դա Ադրբեջանին այդքան հետաքրքիր է եւ պետք է։ Վերջին հանդիպումից հետո Միրզոյան Բայրամով կարելի ասել, որևէ արդյունք այդպես էլ չարձանագրվեց, եւ միակ հարցը հայտարարություն այն էր, որ կողմերը պետք է լրացուցիչ աշխատանքներ իրականացնեն, ի՞նչ է սա նշանակում, Պարսիմյան, ի՞նչ լրացուցիչ աշխատանքների ջանքերի մասին է խոսքը։ Դա դժվար process-ը չեմ կարող ասել, պետք է շարունակենք բանակցել, փորձել։ Կարող ենք ասել, որ այս պահին փակուղային իրավիճակը, եթե Ադրբեջանը մերժում է 16 կետով ստորագրել է։ Տեսեք, մենք հիմա պատրաստվում ենք առաջին միջպետական համաձայնագրի վավերացմանը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Ինչի՞ է պետք դա անվանել փակուղի։ Փակուղի վատմանը ես չեմ կարծում, որ փակուղի է, ես կարծում եմ, որ մենք բանակցելու եւ խոսելու շատ տեղ ունենք, ուղղակի պետք է մի քիչ ավելի շատ իրար լսենք, ես ուզում եմ, որ ադրբեջանական կողմը մեզ ավելի շատ լսի եւ ավելի շատ բան հասկանա, քան իրենք միգուցե ուզում են, եւ միգուցե անցած պատմության պատճառով մտավախություններ ունեմ, եւ հայկական կողմը պատրաստ է եւ փորձում է հասկանալ եւ հասկանում է շատ բաներ, որը որ ադրբեջանական կողմն է ասում, սա արդեն արեստավարժ լինելու եւ կամքի հարց։ Պարոն Սիմոնյան, մեր պետության գլխավոր խոչընդոտը որն է, որ հիմա այդ առաջարկը Ադրբեջանը մերժում է մինչեւ COP29-ը ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Ամենամեծ խոչընդոտը դա կամքն է, այդ որոշումը, որ այո, եկեք ստորագրենք, որովհետեւ տեսեք, կարար չէ այդ քննարկող փաստաթուղթը առաջի կետից առաջ չգնար,
բայց գնացել է, չէ՞, առաջեկել հասել ենք 1-10-ից ավել համաձայնեցրել ենք, 3-ը կիսով չափ համաձայնեցված է, կա, չէ՞, անհամաձայնությունները չեն, այլ ուղղակի Ադրբեջանը չի ուզում ստորաբաց։ Ես չեմ կարող ասել, ես չեմ բացառում նաև միջազգային այլ խաղացողների ներգրավվածությունը եւ չեմ բացառում թե դրական թե բացասական առումով ճնշումները եւ տեսեք, հիմա մենք ներգրավվածությունը, որ պրոցեսին, այսպես ասած, միջնորդ հանդիսանալու կամ այդ պրոցեսում ինչ-որ դիվիդենդներ շահելու դրական եւ բացասական առումով, տեսեք, օրինակ Կանադայի արտաքին գործերի նախարարի հայտարարությունը, Ֆրանսիայի նախագահի հայտարարությունը, Ռուսաստանի հայտարարությունը, բոլոր Թուրքիայի հայտարարությունները, այդ բոլորը այդ գործընթացի վրա ազդեցություն են ունենում եւ այդ ազդեցությունը բնական է կարող է հետո առաջ տանել որոշ պրոցեսներ։ Պարոն Սիմոնյան, մեր ժողովուրդը անկախության հռչակագիր է ընդունել, անկախության հռչակագրին հղում կա սահմանադրությունը, որը ընդունվել է հանրաքվեով։ Հիմա իհավական առումով ՍԴ-ն, որը այսպես որոշում է ընդունում, ասում է դա զավակին խժրող ծնողի է նման եւ այլն, այսպիսի որակումներ է տալիս, իհավական առումով կարող է չեղարկվել անկախության հռչակագիր ընդհանրապես եւ հղումը դրան, հաշվի առնելով, որ հանրաքվեով է դա ընդունվում։ Որովհետեւ այդ խոսքը այդ քննարկում է հիմա, կա, որ կամ ԱԺՄ պետք է համանդրությունը փոխի կամ հարգելես, հիմա անկախության հռչակագրի մեջ գրված է, որ ես պետք է զորք ունենամ, հիմա ես զորք ունեմ, թե զորք չունեմ, ազգային ժողովը պետք է ղեկավարի ու էլի տենց բազմա, չէ, ախր ինքը հռչակագիր է, ինքը սիմվոլ է, հասկանում եք, հիմա իրավական առումով, որպես իրավաբան եմ նաև ձեզ պատասխանում, իրավական նորմերը արդեն իսկ սահմանված են սահմանադրությամբ, մենք բանա անկախության հրճակակ ամերիկայի անկախության հրճակագրի մեջ նույնիսկ այնպես բաներ կան, որ հիմա գոյություն չունեն իրականության մեջ, բայց դա չի նշանակում, որ ամերիկայի միացյալ նահանգները հրճակագիր չունի կամ որևիցե այլ բանը նշանակում, եկեք տարբերակենք իրավական փաստաթուղթերը, իրավական դրույթները եւ հրճակագրերը եւ սիմվոլները, որևիցե մեկը որևիցե բան չի չեղարկում Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունը, ես պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետության անկախության անկախության ամրեցման գործում ամենաշատ ու ամենամեծ հիմնակարեր դրած իշխանությունն է, մենք մի օրինակ բերեմ, առնվազն ասենք մենք վերջապես մեր Հարևանի հետ, որի հետ տասնյակ տարիներով պատերազմի մեջ ենք եղել, այս պայի դրությամբ արդեն 12 կիլոմետրից ավել հստակ սահման ունենք, որը որ երկու կողմից վեճ չի առաջացնում, մենք ունենք առաջի փաստաթուղթ, որը խոսում է նրա մասին, թե մենք մեր սահմանը ո՞նց ենք գծելու, էլ ի՞նչ պետք է լինի, որ մենք տեսնենք, որ դե իրանց մոտ ուրիշ պրոցեդուրա է անցնում, հիմա Ադրբեջանը նախագահական երկիր, իրենք սահմանադրական դատարան չեն ուղարկում, իրանք պարլամենտում դա չեն վավերացնում, մեր մոտ ուրիշ ընթացակարգեր են անցնում, որովհետև մենք այևս մեկ անգամ ուզում ենք ֆիքսել, չգիտեմ Մարգելիս, ես իրանց օրենսդրության այդքան էլ ծանոթ չեմ, բայց կարծում եմ իրանց նախագահի ստորագրությամբ է, որ բոլոր հարցերը լուծվել, չգիտեմ, սա իմ կարծիքն է, ես որքանով որ ես գիտեմ, իրանց մոտ այլ ճանապարհով է գնում, իսկ մենք սա անում ենք նաև եւս մեկ անգամ, տեսեք, օրինակ կարելի էր նաև ինչ որ ձևով նաև կարելի էր պարլամենտը չբերել, հայ փաստաթուղթը, բայց մենք անում ենք դա, որպեսզի որևիցե բաց բան չմնա, որ սահմանության հետ չի համապատասխանում, որ պարլամենտում դա չի վավերացվել, որ ինչ որ ձևով որևիցե օրենքի կամ որևիցե իրավական նորմի չի համապատասխանում։ Պարոն Սիմոնյան, ասում եք անկախության հռչակագիրը սիմվոլը մեծ հաշվով իրավական, չէ, դա չեմ ասում, ասում եմ, կա պետք է սիմվոլները, իրավական մասը եւ սիմվոլները տարբեր էր, հիմա գերագույն խորհուրդ է գրած այնտեղ, հիմա եկեք օրենսդրական նախաձեռնություն բերենք, փոխենք, անունը դնենք ազգային գերագույն խորհուրդ, հիմա ազգային ժողովը իրավասու մարմին է, թե ոչ։ Շատ լավ, Պարոն Սիմոնյան, այդ դեպքում ինչու է սահմանադրական դատարանը հարգելի սահմանադրական դատարան, չէ, չգիտեմ, չէ, ճիշտ էլ չի, որ ես դե լավ, ի՞նչ նշանակում Ադրբեջանի հրահանգով սահմանադրական դատարանը Ռոբերտ Քոչարյանի գործը կարճեց, չէ, ուրիշ իմանալի, ես հարց եմ տալի, կրկնում եմ, Ադրբեջանի հրահանգով կարճեց Ռոբերտ Քոչարյանի գործը, այդ երբ որ ձեզ պետքա ասենք եք շուտ տալի, երբ որ ձեզ պետքա ասենք եք շուտ տալի, շուտ սպասի, ուրիշներն էլ ենստեղ, արդյոք սահող նախապատրաստել է, որ սահմանադրությունից անկախության հղումը համբի դուրս բերվի, սահող նախապատրաստել է, որովհետև, բայց ես ձեզ ասացի, չէ, տեսեք, ես ասացի, որ խաղաղության պայմանագիրը
գնալու է սահմանադրական դատարան եւ սահմանադրական դատարանը ստուգել է սահմանադրականությունը, որից հետո նա այն գալու է ազգային ժողով եւ որտեղ է այս աստվածի մեջ հող նախապատրաստելու հղում, որ սահմանադրական հարգելի սահմանադրական ասենք որ ծավալուն, այսինքն որ 33-ը չլներ, 30-ը լներ կամ 50-ը լներ, դա բաներ փոխելու։ Եկեք բովանդակությանը, հա, հասկանանք։ Գնում է սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանը կասի չի համապատասխանում, կկանգնենք խնդրի առաջ, ասում քիչ հավանական եմ համարում, որտեղ նախապես մենք քննարկել ենք սահմանադրագետների եւ իրավաբանների հետ, արդյոք խնդիր կարող է լինել, թե ոչ։ Չի լինի, որևից այդտեղ որևիցե բան փոխելու կարիք եւ խոսակցություն այս բայի գոյություն չունի։ Գրիգոր Մինասյանը հրաժարական տվեց ու նոր միայն ՀՊ պատգամավորները հիշեցին, որ արդարադատությունը մեր երկրում խիստ կաղում է, որ խնդիրներ կար, որ չէ լուծում, խոստացածները չեն կարել այդ ոլորտում եւ այլն, բայց ես այսօր օրինակ թերթում եմ Նիկոլ Փաշինյանի գրառումներից մեկը, որ ժամանակին խոստացել էր 2018-ին, կարող եմ ցույց տալ սքրինը, բոլոր մարդասպանները պետք է պատասխանատվության կանչվեն, թալանվածը միջև վերջին լուման պետք է վերադարձվի ժողովրդին, ուրիշ տարբերակ պարզապես չկա, ու տեսնենք օրինակ այս խոստումը չի կատարել։ Ո՞վ ասես։ Գնաս գնաս համար հետ բերվել տարբեր տնտեսվարողներից, ինչքան մասնաբաժիններ տարբեր կազմակերպություններում, ինչքան գույք, ինչքան գումար են վճարել, չեմ ուզում անունները դնել։ Ո՞ր մարդասպանն է բռնվել։ Հարգելի, դե հիմա ուզում եք անուն առ անուն ես դնեմ մեկնաբանը։ Պատգամավոր էր մարդասպաններ օրինակ անվանել նաև մի քիչ ճակերտավոր իհարկե, ձկնկուլի գործով Սամվել Ալեքսանյանին։ Որովհետև հենց ուղիղ չասեց, ասեց հետքերը տանում են այնտեղ վարձու մարդասպանը, խփել է Արմեն Իսրայելյանին ու հետքերը տանում են ազգային ժողով, Սամվել Ալեքսանյանին էր անվանում մարդասպան։ Ինչի՞ չի բռնվել։ Ես Սամվել Ալեքսանյանին մարդասպան չեմ համարում, և իմ համարելը կամ չհամարելը շատ քիչ է, որովհետև դրան պետք է հետևի իրավական գործընթաց, և ինչ վերաբերում է, եկեք վերադառնանք ձեր հարցին, հա, որովհետև դուք հարցից հարց եք բխեցնում, տենց հերթով հարցերով տանում եք, ձեզ թվում է ես այն վերջի հարցը մոռանալու եմ եւ գալու եմ այն հարցի։ Ցանկը կարող եք հենց նույն բանի մեջ նայել, հա, ձեր սկրոլ անել եւ տեսնել, թե ով ինչքան գումար է վերադարձրել եւ ինչ գործընթացներ են տեղի ունենում, ինչ մարդիկ են գտնում։ Իդիպ Սամվել Ալեքսանյանը, եթե չեմ սխալվում, հիմա ցուցմունք է տալիս Աղվան Հովսեփյանի գործով, այսինքն այդ իրավական պրոցեսները։ Վերադառնանք Գրիգոր Մինասյանին։ Ես շատ ցավում եմ, որ պարոն Մինասյան հրաժարական տվել, ես շատ դրական եմ վերաբերվում իրեն, եւ բայց այնուամենայնիվ խմբակցությունը դա քաղաքական կարևորագույն մարմին է եւ խմբակցության կարծիքը նույնպես կարևոր է, եւ հաջողություն եմ մաղթում պարոն Մինասյանին։ Այլ ինչ հարցեր տվել են ինչ-որ ոլորտից զգոհ եւ մարդասպաների եւ բացի այդ, եթե դժգոհություն կա ընդհանրապես, այո, ես համարում եմ, որ այդ ժամանակահատվածում բոլոր չէ, բայց պետք է ասեմ, որ գրեթե շատ քիչ պաշտոնյա, շատ քիչ գործարար, շատ քիչ դասատու, շատ քիչ տնորեն, շատ քիչ լրագրող, շատ քիչ խմբագիր, շատ քիչ քաղաքացի, շատ քիչ ռաֆի շոֆեր, շատ քիչ ոստիկան, շարունակեմ ես ցանկ, կար որ այո, հասարակության մեծ մասը ներգրաված էր եղել ընդրա կերտարության մեջ։ Դա ձեր համար կարծում եմ նորություն չէ։ Մենակ իրամ չենք դժգոր Մինասյանի հրաժարականը, եթե գոհեք արդարադատության ոլորտում իրականացված գործընթացներից, այդ դեպքում ինչու են պահանջում Գրիգոր Մինասյանի հրաժարականը։ Ես հարց անկեղծ ասած չեմ հասկանում։ Ես կրկնում եմ, ես իր հետ անձնապես շատ դրական հարաբերություններ ունեմ, եւ այն աշխատանքը, որը արվել է, կարծում եմ, որ դրական է եղել, բայց կային բաներ, որ իմ համար էլ անհասկանալի, օրինակ վերջի նշանակում իմ համար որպես մարդու, որ նաև քաղաքական բլայն գործնեությամբ է զբաղվում, քաղաքացիների հետ է շփվում, ես չէի կարողանալու եւ չեմ կարողանալու նմանատիպ քայլերը մեր ընտրողներին բացատրել, եւ վերջի վերջո մենք պետք է նաև նայենք այդ բանը արդարադատության ոլորտում, թե մենք ինչ բացթողումներ եւ ինչ ձեռքբերումներ ունենք։ Ես ձեռքբերումների համար շնորհակալ եմ, այն հարցերի համար, որը որ ձեր գործընկերները տալիս են եւ որոնց որ ես փորձում եմ պատասխանել, եւ որոնք որ միջև վերջ արված չեն, ես դրանցից դժգոհ եմ։ Եվ կարող եմ
եւ կարող եմ նաեւ սենց կարծիք ունենամ։ Ու դուք է, ու Լուսինեն էր հարցնում։ Ու հարցրեց ու գնաց։ Ու չեմ ասի, որ բանա, նա պատասխան։ Չեմ լսում։ Ու նախարարը հրաժարական տվեց, այսինքն այն ամենայնիվ չներվեց Գրիգոր Մինասյանին։ Հարգելիս, ես չեմ կարող դա մեկնել բանը, այսինքն ինչ արվում չներվեց, ինչ որ ներել չներելու մասին չի խոսքը, ներել չներելու մասին չի խոսքը, դա իր որոշումն է, ես հարգանքով եմ մոտենում իր որոշմանը, պետք է ասեմ, որ պարլամենտարիզմը կարևոր ինստիտուտ է եւ պարլամենտարիզմի այդ բոլորը պետք է հաշվի նստեն եւ շատ ուրախ եմ որ ինքը նշել էր իր գրառման մեջ որ պարլամենտարիզմը շատ կարևոր է ես կրկնում եմ այո պարլամենտարիզմը կարևոր է ես չեմ կարող իր անձնական էմոցիաները մեկնաբանել դուք գրքի մասին ասացիք Սիրվարդ Գևորքյանի որ մեր ընտրող այդպես համենայն դեպս անցալվես նշանակում է Սիրվարդ Գևորքյանի դուք ասում եք ընտրողներին ո՞նց բացատրենք հա այդ նշանակումը բայց ընդդիմությունն էլ ձեզ այսպես պատասխանում է հարցը ասում է այդ ո՞նց է որ Քոչարյանի գիրքը գրկելը չներվեց բայց Էրդողանի գիրքը գրկելը համարվեց բարձր դիվանագիտություն դուք այդ ընտրողներին ո՞նց եք բացատրում ընդդիմությունը մի հատ ինքը տենց ինչ-որ սովորությունն ինքը տենց հարցը տալիս է հնարում է հարցը հետո սկսում է այդ հարցին պատասխանել հետո էլ սկսում է այդ հարցի հետ վիճել հարցը գիրքը չի մեր թիմում մարդիկ կան որոնք ոչ թե ինչ-որ գիրք են կարդացել կամ ինչ-որ գիրք են ձեռք բերել, այլ մարդիկ եղել են հանրապետական կուսակցության անդամներ եւ հիմա բարձրաստիճան պաշտոնյաներ են եւ շատ տարբեր հեղափոխությունը բոլորին հնարավորություն է տվել, հնարավորություն է տալիս։ Այլ հարց է դու դրանից հետո վերադառնալով նաեւ այն հարցին, որ ընտրակերպ ծառայություն եւ այլ հեղափոխությունը մենք ասել ենք վենդետաներ չեն լինելու։ Հեղափոխությունը այդ հնարավորությունը տալիս է։ Այլ հարց է, հետո մարդ գնում է այդ հեղափոխական արժեքները, թե գնում է իր մանկության երազանքի հետևից եւ ուզում է մեծանա, չգիտեմ, Սերժ Սարգսյան դառնա կամ Ռոբերտ Քոչարյան դառնա։ Այ այդ է հարցը եւ այդ արժեքները եւ այդ բարքերը կրի։ Դա է հարցը։ Ինչ վերաբերվում է մնացածին, ինձ ռեզուլտատն է հետաքրքիր, արդյունքն է հետաքրքիր, թողեք խոսեմ։ Ինձ արդյունքն է հետաքրքիր։ Հիմա կարծում եմ, որ խմբակցության այն անդամները, որոնք որ ստորագրել են, եւ մտահոգություններ են հայտնել եւ այդ մտահոգությունները կոնկրետ նշված են եղել արդարացի իրենց իրավունքը իրագործելու իրավունք ունեն բականեր եք էլի բոլոր են պաշտոնյաները որոնք նշանակովի պաշտոնյան գրեթե բոլոր պաշտոնյաները այս խմբակցության շնորհիվ են հայտնվում այդ պաշտոններին եւ 2 տարի հետո ներողություն եւ 2 տարի հետո այս պատգամավորները Եվ շատ փոքր մաս գնալու է գյուղ է գյուղ դռնե դուր եւ քաղաքացիներից քվե խնդրի։ Մեր բանա, մեր իրականության մեջ մենք դա պետք է չմոռանանք եւ միշտ դա հիշենք։ Հաջորդ պաշտոնյաբորի դեմ կարող ես ծրագրավակ հավաքել եւ նշանակություն ինչ ասում։ Կարող է չի բաղ, ես նման քննարկումից տեղակ չեմ։ Ես անձամբ դուք ձեր խմբակցության թույլ տվեք չասեմ։ Մարածները չեք կարողանալ թիմից, ես իմ թիմից դժգոհ եմ, դժգոհ չեմ, ես իմ գործընկերներից գոհ եմ եւ համարում եմ, որ մեր կառավարությունը եւ մեր պաշտոնյաները այսօր Հայաստանի Հանրապետությունում առկա մարդկային ռեսուրսների եւ աշխատանքի առումով ամենահնարավորինս լավագույն տարբերակն են եւ անում են իրենց կողմից հնարավորինս։ Եվ պետք է ասեմ, նախարարների առումով բոլոր նախարարների աշխատանքը շատ բարձր եմ գնահատում եւ շատ բարձր եմ գնահատել։ Պարոն Սիմոնյան, Ադրբեջանը հետքորածների հարցը Ալիևներ վերջերս խոսել եւ գիտեք Ադրբեջանը 4000 ադրբեջանցու հարցը բարձրացնում եւ երեկել Ադրբեջանի գլխավոր դատախազը խոսեց այդ մասին որ այդ գերեզմանոցների զանգվածային գերեզմանոցների մասին Հայաստանը տեղեկություն չի դրամադրում Հայաստանը պաշտոնապես ընդունում է որ այդ օրինակ քանակությամբ ես տեղեկություն անկեղծ ասած չունեմ տեղեկություն թվերի եւ այդ խոսույթի հետ կապված տեղեկություն չունեմ բայց մշտապես Ադրբեջանը որևիցե բանի մասին խոսելիս պետք է միշտ խոսի նաև իր կողմից նույն ինֆորմացիայի տրամադրման անհայտ կորածների վերաբերյալ եւ բոլոր այն թեզերը, որը որ Ադրբեջանը բարձրաձայնում է եւ բարձրաձայնելու է, պետք է միշտ հիշի, որ հայելային վերաբերելի նաև իրենց
Սիմոնյան, Եռաբլուրում միջադեպի հետ կապած ձեզ քննադատության արժանացրեցին, ընդդիմադիր շրջանակներից, հատկապես ձեր արտահայտության հետ կապված Մետաքսե Հակոբյանին, որ ասել էիք զիբելի վրայի կատվին տարեք, չգիտեմ ինչ արեք, հա դրա հետ կապված ընդհանրապես այդ միջադեպերին, հատկապես Եռաբլուրի պանթյոնին ոնց է վերաբերում ու ձեր այդ խոսույթին? Ես վերաբերվում եմ այնպես, որ որևիցե մեկը իրավունք ունի Հայաստանի Հանրապետության նախագահին և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահին ասել մի վախեցեք, չեմ խփի ձեզ, սրանց, այո, ինքը դուրս եկավ մեր առաջ, մեր անվտանգության աշխատակից ասեց, խնդրում եմ մի կողմ գնացեք, ասեց մի վախեցեք, չեմ խփի սրանց, ինձ հետաքրքիր է այդ նույն Մետաքսյան Արցախում, որովից է նախագահի մի կիլոմետր հեռավորության, որ տենց արտահայտություն աներ, իր հետ ինչ էր լինելու, ընդդանց հետաքրքիր է, որևից է մեկ իրավունք չունի նման բան իրեն թույլ տալ, իրանք տեղը չեն բերում, իրանք որտեղ են գտնվում, կրկնում եմ, իրանք տեղը չեն բերում, իրանք որտեղ են գտնվում, և ում հետ են իրենք շփվում, իրանք ուղակի տեղը չեն բերում, և ես խոստանում եմ իրենց, իրենի շուրջը պտտվող մարդկանց, որ իրենք հաստատ տեղը բերելու են, իրանք Հայաստանի Հանրապետությունում գտնվում են որպես մեր հայրենակիցներ, ունեն բոլոր նույն իրավունքները և նաև ունեն բոլոր նույն պարտավորությունները։ Հայաստանի Հանրապետության նախագահին և ազգային ժողովի նախագահին նման կերպ դիմելը անթույլատրել է։ Գիտեք ինչ, հենց Եռաբլուրում, այսինքն մեր այնտեղ մարդիկ զոհվել են Հայաստանի Հանրապետության պետականության համար նաև, ներեգություն, ես որևիցե մեկին չեմ քաշքշել եւ ես համարում եմ, որ դա շատ անընդունելի քայլ է եւ խնդրում եմ զուգահեռներ չանցկացնել եւ ինձ չվերագրել։ Ես պաշտոնյա եմ եւ ես կրկնում եմ, Եռաբլուրում պարկած են մեր նահատակները Հայաստանի Հանրապետության պետականության ինստիտուտների գոյության համար, ինչ որ մեկը գալիս է ու Հայաստանի Հանրապետության նախագահին կամ այս մի վախեցեք, չեմ խփի, տեղը չեն բերում, ասում եմ, ու տեղը կբերեն։ Իմ արձագանքը մշտապես, հանկարծ որևից է մեկը չկասկացի։ Բացմեն, ես չիշտ հասկացա, որ բանակցությունները խաղաղության պայմանագրի շուրջ առաջիկայում կարող է որոշակի կողմի ներգրավածություն ենթադրել, թե ոչ թե շարունակվելու է։ Չէ, ես ասում եմ, որ ուղղակի կան առաջարկներ, այդ առաջարկները հարթակ տրամադրելու առումով նաև մեսիջ է այն մասին, որ հանրությունը միջազգային սպասում է, ասում է, որ հարգելի, ինչ եղավ այդ պայմանագիրը և ինչի՞ չեք կնքում այդ պայմանագիրը, որտեվ արդեն անհասկանալի է Ադրբեջանի դիրքորոշումը միջազգային այո, միջազգային գործընկերների հետ ես բազմաթիվ հանդիպումներ եմ ունենում, իրանք էլ անկեղծ ասած զարմացած նայում են, ասում են, լավ, բա այդ հասկացանք այդ համալության մասը, որ հա մի քիչ տենց բան արած է, էլի, տենց ուրճացված է, բայց ինչն է այլ պատճառ, կարող է գիտեք ինչն է պատճառը, կարող է ինձ են հարցնում, ասում են, կարող է գիտեք ինչն է պատճառը, կարող է ուրիշ բան կա, հլը չեն ասել, այսպես բաների մեջ են, ու այդ առաջարկները դրա մեսիջն է։ Իսկ պահանջներ կայացել հարգելի լրագրող, հարգելի լրագրող, մի ժամվա ընթացքում Ադրբեջանի նախագահը կարող է հայտնի կապի միջոցներով կապ հաստատել և ասել, որ եկեք քննարկենք ստորագրման ձևաչափը, տեղը և հայկական կողմը կստորագրի։ Հիմա ասում եմ, եթե իրանք ուզում են COP29-ը վերածել Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի և գերիների ազատ արձակման մասին ելույթների և տենց ինչ-որ միջոցառման, դա ընտրության հարց է, բայց մնացած պարագան։ Պարոն Սիմոյան, Մայրաթոռում վեհափառի խոսքը, ով կնոջացեցին ադրբեջանցիները գան այստեղ ապրեն, արդյոք նման պահանջ պայմանագրում ներկայացվում է թե ոչ, որովհետև արդեն շատ չկա այդպես բան, չկա այդպես բան, ադրբեջան եզրույթը շարունակում է, դե պատմական հայրենիքի փնտրտուկի մեջ ես կարծում եմ, որ այն շրջանակները, որոնք որ պատմական հայրենիքի փնտրտուկի մեջ են Ադրբեջանում, պետք է շատ չտարվեն դրանով, որտեվ կարող պարզի, որ պետք է Ալտայում տեղափոխվեն իրանք ապրեն օրինակ։ Բայց Ալիևը նույնը այդ եմ ասում, այդ եմ ասում, այդ պատմական փնտրտուկի մեջ կարող է պարզվել, որ իրանք պետք է գնան Ալտայում ապրեն, եթե պատմական հայրենիք են փնտրում։ Ախր չէ, ախր այդ պայմանագիրը նրա մասին է, որ Հայաստանը սա է, Ադրբեջանը սա է, այդ ընդհանուր առմամբ այդ խաղաղության պայմանագրի, եթե հիմնական ամենամեծ նպատակը դիտարկենք, դա ֆիքսելն է, որ Ադրբեջանը մեր նկատմամբ պահանջ չունի, մենք իրաց նկատմամբ պահանջ չունենք, դա է ֆիքսելը։ Հիմա ասում եմ, ես այն անգամ կատակ արեցի, կարելի
բազմաթիվ պատճառներ բերել, անընդհատ պատճառներ գտնել եւ դա անել անվերջ եւ մնալ, ասենք, չգիտեմ, աշխարհում որպես երկիր, որը եվրո խորհրդանից իրեն դուրս են հանում, որի հետ կապված քննարկումներ են ելում, միգուցե դա մարտավարություն է, որը որ ես եւ որպես երիտասարդական գործիչ դեռ չեմ հասկանում, բայց այնուամենայնիվ կարծում եմ ճիշտ որոշում։ Սիմոնյան, մայր տաճարի վերաոցմանը, վեհապարի ելույթը, որ Սուրբ Էջմիածնի դեմ ցանկացած հարցակում մարտնչողները ազգի եւ ինքնության դեմ են մեր պետության մարտնչում, որակվեց որպես ապտակ, հա, ԿՊ-ի քաղաքական թիմին, առհասարակ ընդդիմադիր քաղաքական շրջանակները, դա ես չեմ ուզում վատ բառ ասեմ, հա, բայց ոչ կարելի է Էջմիածինը եւ մի քանի եկեղեցականներ նույնականացնել, այսինքն ես ազգային ժողով, ես պետությունն եմ, ես պարլամենտական երկրի պարլամենտի ղեկավարն եմ, պետությունը դա ես եմ, Լյուդովիկոսի պես, հա, ուզում հասկանամ, Սուրբ Էջմիածինը, կաթողիկոսը, Բագրատ Սրբազանը, այն մյուսները եւ վեհապարը ընդամենը հավատացյալների ծառան է, որը որ պետք է մեզ օգնի Աստծու հետ հաղորդակցվել։ Ինքը թագավոր չի, ինքը Սուրբ Էջմիածինը չի, ինքը Սուրբ չի, որևիցե մեկը Սուրբ չի այդ առումով։ Այսինքն եկեք անգրագիտություն չանենք եւ Սուրբ Էջմիածինը, հավատը եւ մարդը չնույնականացնենք։ Այսինքն փառը շփոթել էլ, այսինքն իր այդ խոսքը դա նկատիչն էր, վեհապարը այդ որ ասում են ապտակեր ԿՊ-ին, ի՞նչ են ժողովում ապտակեր ԿՊ-ին, իսկ առնվազն կեց Նիկոլ Փաշինյանին, որ այդ հարցակումը Նիկոլ Փաշինյանը, որին Սրբազան, Բագրատը, Վազգենը, Գալստանյան անվանում էր ներ, չգիտեմ ինչ, այնուամենայնիվ մայր տաճարի հոցման եւ բանի ժամանակ այնտեղ էր, իսկ ինքը ուր էր, ներս չէին թողել, իսկ կարողա ներս չէին թողել, իսկ կարողա ներս են, հարցնում, չգիտեմ, կարողա ներս չեն թողնել, թողել, հայտարարել է, որ գիտեմ, կարողա ներս չեն թողել, ես դա ՊՊՑ-ն, չէ, ՊՊՑ-ն իր վրա խաչեր, տենց բաներ չի կրում, տենց ՊՊՑ-ն տենց շորեր չունի, որ պետք է ներս թողեր, նոր ներս իսկ թոմապեկը թողներ, ես չգիտեմ, բայց համենայն դեպս մայրաթորից, կաթողիկոսից ոչ չներկայանա, ես չգիտեմ, չգիտեմ, ամենայն դեպս անհասկանալի է, ոնց ստացվեց, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը այնտեղ էր գտնվում, իսկ սրբազան պայքարի առաջնորդը պալատկի մեջ, չգիտեմ, ինչ որտեղ ասել էր հոկտեմբերի, չա, ինքը կարա բեղ պահի կամ մուրուկ պահի, դա իր ընտրության հարցն է, բայց դա որևիցե կապ չի կարող ունենալ 12 տարի վերանորոգվող մայր տաճարի օծմանը եւ մայր տաճարի առաջին բանին չներկայանալը, հա, այդ ի՞նչ է։ Ես շատ եմ սիրում իրան, ես ուզում եմ ինքը շարունակի, ես ասել եմ, բա սեպտեմբերին չէ՞, դնոր Արթուր Խաչատրյանը ասում է հավատը ունենալը շատ վատ բան է, տենց հավատով լցվելը, դե ես շատ եմ ուզում իրանք մնա, նախեր նարեք, դուք անկեղծ չեք հավատում, որ ես ուզում եմ, որ ինքը մնա փողոցում, մի րոպե, չէ, դե մեկը պետք է լինի, թող ինքը լինի, էլի, հիմա ինքը, ես լուրջ եմ ասում, շատ եմ ուզում մնա, չէ, իրար, իրարը ո՞րն է, իրարը մեկը մյուսին մնում է երկու կողմից ջրի երեսը եւ այլն, չէ, որ ինքը մնացել է ջրի երես, ես հիմա ուզում եմ ամեն ձև իրան օգնացնել, որ ինքը մնա ջրի երեսին, որովհետեւ ես ասել եմ, ինքը պետք է պատասխան տա այն ամենի համար, ինչը որ ինքը մեր երկրի անվտանգության դեմ արեց, ինքը պետք է պատասխան տա այն ստի մասին, որ ինքը, ես հավատացյալ մարդ եմ եւ գիտեք, եկեղեցին հավատը սարքել մարադրամ պաշտոնի համար, շահի համար, դա ոչ միայն ստորություն է, այլ նաև սրբապղծություն է, ու իրան պետքա պահենք ինքը փողոցում, ինքը պետք է մնա փողոցում, այնքան երկար, վարչապետ չեր ուզում դառնալ, ասում են կանադայի քաղաքացի ես, հա, լավ, ժամանակ, այ որ ասացիք ժամանակավոր չէի մտածում, դուք կանոնակարգի հետ կապված ասացիք, որ Ադրբեջանում այլ ընդհացակարգեր են, դուք նկատում եմ Հայաստանի հայտնի է իրենց մոտ սկսվել է վավերացման գործընթաց, դե ես իշքանով որ չեմ, չէ, չգիտեմ, անկեղծ ասած, մենք մեր երկրի պատասխանատուն ենք, որ դեռ չեն հրապարակում եւ այլն, մտահոգություն կա որ գուցե չվավերացնեն, ոնց ասեմ, չեմ կարծում, չէ, որ լիներ հնա չեր լինի էլի ստորագրված փաստաթուղթը, էլի մանկապարտեզ չէ, ես ընդդիմությունը ասում եմ, որ
սահմանադրական դատարան այս անկախության հրճակագրին անդրադառնալով հակասահմանադրական եւ ապօրինի քայլ է թույլ տվել հետագա գործընթացները քողարկելու համար նաեւ։ Ասում եմ անդիմությունը, ես էլ ասում եմ անդիմությունը, բանը, սահմանադրական դատարանը հակասահմանադրական քայլ է թույլ տվել, երբ Ռոբերտ Քոչյանի գործը կարճել է։ Հիմա տենց ասելով չի, հիմա դատարանը, դատարանի որոշումը, մենք պարտավոր ենք դրան ենթարկվելի, հիմա ով ոնց ուզենա քաղաքական առումով կմեկնաբանի։ Պարոն Սիմոնյան, տեսեք, սահմանադրական դատարանը ասում է, որ հրճակագիրը վաղուց ինձ հարցի դեպի սպասի խոսում ենք։ Հրճակագիրն ու սահմանադրությունը պետք է երկու տեղերում գրվածները նույնական չեն, եւ եթե հրճակագիրը գրած սպասի, սկզբունքը, չէ, սկզբունքը հետեւելն է, հասկացի սկզբունքը, որտեվ տես ձևակերպումներով կարող ենք անդրադարձել անվերջ խոսել։ Ինչու՞ է անդրադարձել հրճակագիրին, դա է հարցը, երբ որ կանոնակարգի սահմանադրական հասկանանք, որ իրավական նորմը մնում է իրավական նորմ, հրճակագիրը եւ անկախությունը եւ սիմվոլները մնում են սիմվոլներ, այսինքն հիմա մեկը մյուսի հետ խառնել շատ անտեղին է, կրկնում եմ, ըստ հրճակագրի Հայաստանում գոյություն ունի գերագույն խորհուրդ, որին ենթարկվում է զինված ուժերը եւ ոստիկանությունը։ Հիմա հարց եմ տալի, արդյոք ազգային ժողովի ընդունած այսօրվա որոշումները անօրինական են։ Հարց եմ տալի, ըստ քո տրամաբանությամբ, եթե այնքան ասում ա գերագույն խորհուրդն ա ընդունում, հիմա ազգային ժողովն ա մեր մոտ ընդունել, եւ ես այս շենքը իր լիազորությունների տակ չունի, արդյոք դա ստացվում ա, որ դա մեր ընդունած օրենքները սահմանադրական չեն։ Հասկանալի է, ստանում ես ուրեմն ֆիքսենք ես դատարանը բաքվի մեկնաբանությունը փորձում բարձր, որտեղ բաքվի ես կարծում սահմանադրական դատարանը գործում է զուտ սահմանադրական օրենքի շրջանակներում, եւ սահմանադրական դատարանի որոշումը Հայաստանի Հանրապետությունը գերակա ուժ ունի։ Այլ հարցայինը մեկին դուր կարող է գա, մեկը դուր չգա, մեկը մեկնաբանի, մեկը այլ կերպ մեկնաբանի, դա անընդմեջ մեջ կարող ենք անել։ Դե այդ հստակ է, գնամ ընդ։ Պարոն Սիմոնյան, մեկ է կամ ուրես չկաս հայտարարել էիք, որ հնարավոր է ինչ-որ փուլում Հայաստանում Եվրամիության միանալու հանրաքվե անցկացվի, բայց հետո շատ արագ պարզաբանում տարածվեց, որ դա Ալեն Սիմոնյանի անձնական կարծիքն է։ Ես ուղղակի գիտեի, որ գործընկերները, որոնք որ հիմա ավստրագրահավաք են, այնտեղ նախաձեռնությունն են, դրա մասին է խոսքը եղել, ոչ թե մեր մասին է եղել, որովհետև մենք գիտենք մեր երկրում մեր քաղաքացիները ինչ են ուզում եւ ինչ ցանկությունը։ Դե ձևակերպման խնդիր է, հիմա կարողա մեր գործընկերները, որոնք հիմա ստորագրահավաք են անում, հաջորդ փուլում նման առաջարկով հանդես գան, ընդհանուր առմամբ ես գործընթացը եւ նպատակները, թե չէ, թե ինչ վերաբերում է վերաբերմունքին, կարծում եմ մենք գիտենք մեր երկրի բնակիչները ինչ են ուզում։ Հիմա եթե դա ազգային ժողով, ինչպես է իշխանությունը։ Դեռ չենք քննարկել։ Քննարկենք հիմա։ Լուսինե հարցերը քվիարկել եք, ստորագրել եք։ Ոչ, սանի իմաստն չի։ Որն է եղել։ Այդտեղ որտենց գալիս ես քիզ հատ հարցը տալիս, հետո գնում ես սուրճ ես խմում, ընկերուների հետ խոսում ես, գալիս ես ուզում ես ես նորից բավարարեմ քո հետաքրությունը։ Դե պատի ընտրես, ես թե մեր падգամավորներից մեկը, ես տեսար, գնաս գործընկերների բան։ Գործընկերներ, բայց ես միշտ գալիս եմ, ձեզնից ավելին եմ սպասում։ Ու դուք ինձ ես հարցերին։ Գիտեք, ես մի հատ տենց ցուցակ ունեմ մոտավորապես իմ մոտ, որ ենթադրում եմ, որ դրա հետ կապված ինձ հարցեր կտա։ Շատ ավելի դարի պայմանավորվենք, որ չես տալու ինձ հարց։ Պայմանավորվեցին։ Դե վեր, էլ չենք, դեռ չի հարց չես տալու, չէ։ Չէ, դե անիմաստ է։ Չես ինձ հարց։ Դա մեծ հարցերով հարցազրույց եմ հրավիրում։ Որտեղ եք։ Factor TV-ի ձեզ հարմար աշխատանքային օրերի։ Խնդրում եմ խոսնակից հետ քննարկեք, ես սկզբունքային առումով դեմ չեմ կգա։ Հատ քննարկեք հասկանալ։ Գնամ։ Հա, մենք մոտ եք չէ՞ գալու, պարոն։